այս պահին մեր տաղավարում ավելի է թեժացել, որովհետև մենք այս պահին նստած ենք լեգենդի հետ միասին եւ շատ հպարտ եւ շատ ուրախ ենք դրա համար։ Մարդ, որ անցել է մի ճանապարհ, որի ընթացքում կարծես ասելիքները, ապրումները այնքան շատ են եղել, որ մենք կարող ենք լսել ու չհոգնել։ Չեմ ուզում չարաշահել ձեր համբերությունը, մեծ սիրով ուզում եմ ներկայացնել մի մարդու, որը կարծում եմ հայ ժողովրդի պարծանքն է, սերն է, չգիտեմ, լեգենդ, ինչպես ասեց Սուրենը, եւ այսպես մեր տաղավարում է Հարութ Փամբուկչյանը, ծախ Հարութը։ Ողջունում ենք ձեզ, անչափ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ես հիշում եմ, որ փոքր ժամանակ Զախարութի երկերն էի լսում, ու չէի պատկասում, որ կգա մի օր, որ այսպես մենք նստած կլինենք և ես ձեզանից հարցազրույց կվերցնեմ։ Շատ մեծ հպարտություն է ինձ համար և շատ ուրախ եմ։ Ինչպես ասում ենք, երազանքները կատարվում են, այո, և շատ ուրախ ենք, որովհետև պարբերաբար ձեզ տեսնում ենք հայրենիքում և պարբերաբար տեսնում ենք մարդկան շրջապատում, այսինքն ժողովուրդը այսօր էլ, երևանցիները այսօր էլ ձեզ սիրում են, այսօր էլ լսում են այն հրաշալի երգեր, որոնք ներկայացնում եք, որոնք միշտ արդիական են։ Ինչպես է ձեր տրամադրությունը եւ ամեն անգամ հայրենիք գալուց ինչ եք զգում? Դե գիտենք, աշխարհի տարբեր երկրներում եղել, տարբեր օտակայաններում, երբ որ պիտի ութանավը իշնի, երբ որ Սուրեն հայտարարել, որ մեր ութանավը վարի պիտի կատարի Զվարթնոցի օտակայանում, մի զգացմունք կա, ոչ ոքը չկարա խելիքեզանից, որ շատ սիրտը հազար անգամ ուտանավից ամեն անգամ զարմանալի է միշտ։ Ամենամեծ օտակայաններում եղել, ոչ մի տարբերություն չա, գիտես, որ պիտի չնես գործը տանես դու։ Բայց այստեղ իմ կնսա, այստեղ եմ ծնվել, այստեղ եմ մեծացել, այստեղ եմ, այսինքն, մարդ ասել, այսպես կարելի ասել, ամեն մի քարանգեր գիտեմ, միշտ սիրով եմ գալիս։ Նամանավանդ, որ ագին ժամանակ գալիս է ես մասնավոր մանի հրավերներով, բայց այս անգամ միտ հասավ Մենահամերգը, որտեղ վաղուց է ես… Վերջին համերգը եղել էր 5 տարի առաջ, ես կարծում ժամանակն էր արդեն։ Ես Երևանի մեջ մենահամերգների մեծ էքսպերիենս, փորձառություն ունեմ, ինչպես գիտեք, տարիներ առաջ Հրազդան ստադիոնի հետ համերգները երկարաժամկետ ամեն շաբաթ հետո, և դրանից հետո 1.5 ամիս համալիր ենք երգել, այնպես որ հարազատ է ինձ համար և հաճելի է այստեղ երգել իմ ժողովրդին, նամանավանդ ինչ առումով, որտեվ ժողովրդը երգերս գիտեն, հոգնությունը պետք է… Ես կարծում վարպետ, դու կարող եք բեմում կանգնել, ժողովուրդը երգի բոլոր երգերը։ Պետք է երգել, առաջի տողը դու երգում ես, մնացածը իրարու շարունակում։ Գիտեք, դուք կարծես այստեղ չեք, բայց միշտ այստեղ եք, այսինքն ինչքան էլ որ մարդիկ գիտեն, որ դուք ապրում եք նահանգներում այս պահին, բայց միևնույն է, դուք կարծես անբաժանելի մասն եք այս ժողովրդի, և ես չեմ կարծում կա որոշը մեկը, որը ընկալում է, որ Ձախարութը Հայաստանում չէ, այլ ապրում է նահանգներում, եւ այլևս մեկ օգնի։ Դուք էստեղ եք ապրում, տունն եք էտեղ, չունենք բացվում։ Այո, ես կարծում եմ դուք էստեղ եք, մեկ-մեկ լինում եք նահանգներում։ Որովհետեւ յուրաքանչյուր անգամ, երբ նշվում են երևանցիները, այն մարդիկ, ովքեր Երևանի կոլորիտն են ու տրամադրությունն են, ամեն անգամ նաեւ ձեր անունը կա այդ մարդկանց ցանկում, որ հենց այն երևանցին, ով ստեղծում է տրամադրություն իր երկերով, իր ներկայությամբ եւ աուրայով, եւ յուրաքանչյուր հայ կապչունի տարիքում, հա, որ տարիքում է գտնվում, ձեր բոլոր երկերում գտնում է իրեն։ Դա երևի ֆենոմենն է ձեր ստեղծագործական կյանքի, որովհետև դուք վերջին երգը, որ էլի շատ մեծ այսպես ճանաչում գտավ, Իմ կյանք, My Love երգը, որը կարծում եմ… Որը հենց այդ խորագրով էլ լինելու է մենք։ Միջանից ասում, այդ երգը շատ պատահական իմ ձեռքը ընկավ, երգը գրել է, դուք որ լավ ճանաչում եք, դերասան մեր մայստրո է տան, Նարեկ Դուրյանը, իսկ բարերը Համոսահյան, բայց գիտես զարմանալին ինչ է, որ ցավոք սրտի, իհարկե, Համոսահյանի պես մի հատ բանասրտի բարերով կարծես շատ քիչ երգեր կան, բայց այդ երգը ես մի հատ ձանագրության մեջ տվել էր ինձ Փարիզում, ասեց Հարութ, լսի, այստեղ երգեր կան, դե գիտեք ինքը այդ իր թատրոնի մեջ օպերատային ձևից երգեր ունի, որ ասես կարող է օգտագործես 6-8-ների ձևով, մի բանի ձևով դրանք, ես ինձ համար հարմար բան չգտա դրա մեջ, բայց դրանից հետո, երբ որ վերջացավ այդ ձայնագրությունը, ամենավերջում դեստեմ դաշնամուրով սենց մի բան նվագված ու կամացուկ երգել է, միանգամից ասի, այս իմ երգում միանգամից
aranjerov kanerayatsink ev zaynagritsink ev bannena vor voch mi ankam ches karogh skzbits asel vor gidek yes hima hit em anelu hima es pti erkem tsi pti lini yes yerkezi im intuitsiyov yes shat sirelov yerke yerkezi ev և գորզի խավորումը լավ է կատարված Արմեն Հարությունյան։ Դուք ձեր պատմությունը դրեցիք այդ երգի մեջ, իսկ ֆենոմենալն այն է, որ յուրաքանչյուր մարդ, ով լսում է երգը, ինքը իր պատմությունն է ներկրում։ Փողոցում են ուրը։ Արա, հարուտած, այդ երգը իմ մարես, իմ ամասին ես երգել։ Իսկ այդ համերգին ես վստահ եմ, որ ես երգը իհարկե ունենալու է իր լուրջ տեղը համերգի ընթացքում։ Ինչ երգեր են հնչելու։ Սիրված երգ։ Խոսքը մայիսի 20-ի համերգի մասին է, մարզ համերգային համալիրում կունենալու։ Նոր երգեր կան, ինչ խոսք, բայց որևէ մի համերգ, ասենք քիչ թե շատ, ասենք անուն հանած երգի, անպայման այդ նոստալգիա երգերը, որով որ սկսել ես դու, ասենք քո գործունեությունը, առանց դրա չի լինի, պետք է անպայման դրանք, այդ տարիներից անց մենք չենք լինի 20 տարեկան, այս երգերը անպայման պետք է լինեն։ Ես օրինակ շատ դժգոհ եմ, վարպետ, ասեք ինչի։ Ես օրինակ իմ ստեղծագործական ճանապարհի ընթացքում երբևէ առիթ չէի ունեցել երգելու ձեր ստեղծագործությունները, ձեր երգացանկից և ձեզ նվիրված երեկոյի ընթացքում երգեցի թե աչերս քեզ որն են։ Եվ այնպիսի հույսեր ունեի, որ հենց ես կլինեմ այն մարդը, ով կկատարի այդ ստեղծագործությունը բեմից, բայց դուք որոշեցիք այն երգել։ Ես էլի բանը դիտումնավոր ոչ բան չեմ արել։ Բայց ես շատ շատ ուրախ եմ, որ ես ունեցա այդ առիթը, իսկապես ձեզ հետ շփվելու, նույն բեմում կանգնելու և կրկնակի անգամ ուրախ ու երջանիկ եմ, որ այդ օրը իսկապես ունենալու եմ առիթ լինելու այդ բեմում ձեզ հետ միասին։ Այո, չեմ ուզում բոլոր ես լսեցի, որ դու ես երգելու, գիտեմ, որ ոչ պակաս երգ չի, նույնիսկ կարող եմ ասել ինչ-որ մի բանով ավելի որակի մասով, ավելի հետահայտի երգ, հայ աշկերն ես երգելու չէ, այդ երգերը, մեր Ռոբերտ Ամիրխանի լավագույն երգերից մեկն է, իմիջալոց ասեմ ես ձեզ, որ եթե մեկը ձեզ ասի հանկարծ, որ հայի աչերից ավելի գեղեցիկ աչեր կան, աշխարհում չհավատացել։ Չեմ հավատա, որովհետև դա իսկապես երևի թե դարերով եկած մի երևույթ է, որ մենք ամեն անգամ նայում ենք և հասկանում ենք, որ այնքան բան կա տեսնելու այդ աչքերի մեջ, որ այնպես որ, բայց անակնկալները շատ են լինելու, ասեմ, որ մայիսի 20-ին համերգային համալիրում կայանալու է Հարութ Փամբուկչյանի մենահամերգը իմ կյանքը խորագրով։ Լինելու է շատ հետաքրքիր, վստահ եմ կենթանի հնչողություն, լեգենդի խոսքեր և լեգենդի երևի թե ներքին աշխարհը ամբողջությամբ լինելու է ձեր առջև և անպայման անակնկալներ են լինելու։ Անակնկալներ լինելու են։ Միջանից ինձ հարցրեցին, Հարութ, լայվ է երգելու։ Չգիտեմ ինչի այդ հարձան ձի ստեղն է, ասում եմ ինչ ուրիշ երկելու ձև էլ կա, եթե դուք գիտեք այդ ձևը, ասեք ինձ ես է իմանամ, որ ուրիշ ձև էլ ինչ կարել է երկել։ Սպարիչ պատասխան եք տվել։ Եպ այստեղ մենք հյուրընկալում ենք Խաչիկին Եղոյան, մեր լավ ընկերոջը, ամեն անգամ ես, երբ հարցը ուղում ենք կապված ձեզ հետ, նրա աչքերում փայլում է, աչքերը փայլում է և մեծ ոգևորությամբ է խոսում ձեր մասին, որպես մարդ, որպես ընկեր, որպես ավակ ընկեր և ամեն անգամ ինչ-որ հետաքրքիր ձև է ներկայացնում ձեզ, այնց հետաքրքիր ձեր համագործակցությունը, ինչից սկսվեց և ուր է տանում այս ամենը։ Ես ընկեր եմ Արտավազ Եղոյանի հետ, բոլորը ճանաչում եք, հայրիկի հետ, հայրիկը ծերացավ, մնաց տղան։ Չէ, դուք ես պես թե ասեք, հայրիկը ծերացավ, ես մնացի երիտասարդ, ու մեզ պիտի շփվեմ Խաչիկի հետ։ Նայք, Արտոն իմ ընկերն է, ինքը չի նեղանա, ես վստահ եմ։ Այդ դեպ ասեմ, Արտավազ Եղոյանը նույնպես այն երևույթներից մեկն է, ով երբեք չի ծերանում։ Երբեք չի ծերանում, այո։ Հիմա ես այստեղ երկու ընկեր ունեմ, Պատանեկության, մեկը Արտավազ Եղոյանն է, մեկն էլ Աշոտ Թադևոսյանը, որ մենք ունեինք այն ժամանակ 70-ականներին Էրեբունի վոկալ գործիքային անսամբլը և Արտոն տեղ ռաքենրոլ էր երգում, մենք այն ժամանակ հայերենից հայերեն չէինք,
cartul meu, meu cartul, caiațat, răcnelul ieri. Băieți, e por arta samandul, zic nați, mi-am cam îți arta să manișun că zgâzi, vă dite, este hai biban. Anes, este ierigum, vorte vor anglere în lesum, francere în lesum. Meu cinci ira un cunen că anglere în ierkelu, așa este, mi bani pidi hasten, cam pai man haieri nu pidi. Băieți, arto iete, meu încernenenk, int haieri nici e capoc șat banca, băieți, îmi mancuțian tarinerin. Capo, ai o acnere, mica Artuna, e așa, nu vor disc. E por gale să mă stăg, mișt mă tați să vor Iran să-l cădește. De ce te-ai gândit? O vreau să mă vor banele, haitni linele, ba, inșa, bana, Salbana, care o hocne, este jordin, vor trebui să ne vor. Așa că, hai să ne vedem, spui, să-l poți, nu ne carvel, mic, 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 Եթե եթե famous ես հայտնի ես, եթե հետ նա գալ, եթե քեզ հաճելի է այդ հայտնի լինելու այդ զգացողությունը, բայց ուրեմն այդ մասն էլ պետք է ընդունես, որտեվ Վարպետ, այ դուք խոսեցիք նրա մասին, որ մարդիկ կան, որ փողոցում վստահ են, ոչ թե մարդիկ կան, այլ բոլորը ձեզ ճանաչում են, տեսնում են, ուզում են նկարվել, խոսել, նույնիսկ որովհետև մարդկանց միշտ թվում է, եթե նրանք քեզ գիտեն, դու էլ արդեն իրենց գիտես եւ ակնկալում են այդ ջերմությունը քեզանից եւ դուք են բացառիկ դեմքերից եք, ովքեր կարողանում են այդ ջերմությունը տալ ժողովրդին, այնց հետաքրքիր է Ինչքանով է ձեզ համար Երևանը փոխվել։ Դուք քայլում եք քաղաքով։ Ես օրինակ հիշում եմ, իմ հայրիկը պատմում էր, երբ երիտասարդ տարիներին նրանք քաղաքի տղաները փայլում էին փողոցով, բոլորին ճանաչում էին, մեկը մյուսին բարևում էին, բոլորը կարծանոթ էին։ Ձեզ համար փոխվել է քաղաքը, թե նույնն է։ Դուք շատ հարազատներ եք տեսնում։ Ինչ որ ցանոթունեի է դեր, հիմա ամբողջ քաղաքն արդեն ցանոթ։ Ամեն ժամն ասան։ Եվ գիտեք, ամեն ինչ լավ է, գեղեցիկ է, քան երկը ջոգել եք, ինչ գեղեցիկ սերունդ ունենք մենք, ինչ գեղեցիկ է երիտասարդություն հիմա։ Այո։ Հիմա ասեմ, ես մեր վաղը։ Հիմա ես իմ կարծիքը ասեմ։ Բանը, մեր ժամանակներում մենք փնտրում էինք, ասենք, որ գեղեցիկ ուղի ոտերով աչիկ գտնենք ու ծանոթանանք այդ 60-ական 70-ական թվականներին հիմա փնտրեմ ու ասում միա ծուրու հետո աչիկ դեցենք ես հուսով եմ կանեք ձեզ չեմ լսում գիտեք ինչա որովհետև նայ որովհետև այն ժամանակ ամուսնացում էին աղջիկին չէ դիցարան առնես բան իրար հետ բաշկետ մայ այդ բախտերը կային այդ բաները ծնողներն էին որոշում բայց հիմա կա երեք ժամ ենքան անկախաց են ինքնուրույն են արդեն որ իրենք են որոշում իրենց ծուկին իսկ եթե որ իրենք են որոշում արդեն Nai, մենք կարա որ ասում մեր ասում են, դուք ջահել եք, դուք բան չեք ասում, մեզի ասածը լսեք։ Նայ, ասում ենք, հա, հա, բայց մենք մեր ասածն ենք անում, չէ։ Բայց հիմա էլ չեն ասում։ Բայց հիմա, հիմա էլ իրանք ասում են, բայց ճիշտ է, որ եթե զույգը ինքը ընտրի իր զույգը, ոչ թե մենք ատրված։ Այո, այդ ժամանակ իհարկե սերը ակնհայտ է եւ կարծես աչքերն են փայլում, ինչպես ասացինք, շատ գեղեցկանում է թե կինը, թե տղամարդը, այնպես որ երբ կա իրական սեր, դա երջանկություն է։ Իրական սեր, ու արի տես, որ այդ սերը միմյանց բացատրելու համար շատ հաճախ դիմում են օգնությանը վարպետի երկերի։ Եվ այդ երկերն են նվիրում սեր բացատրելու։ Արի, ասում եմ, կյանքումս երևի մի 50,000 հարսանիկ եմ երկե։ Հիմա մի բան ասեմ, խնդակ։ Մի հատ աղջկա հարսանիքի 5 անգամ երկել եմ։ 5 անգամ ամուսնացել։ Նույնին, հա։ Վարպետ, բայց կարողա ձեզանից էր չարժեր երկել։ Նայ, հիմա երկում եմ։ Ես էլ քո հարսանիքին չեմ երկի, վերջ։ Գնացի երկելու բանի։ Մի հատ ուրեմն ամուսնանալ, տեսա որ հարսի հետ մեկը պարում է։ Հարսի հետ մեկը պարում է, բայց սենց ձերկերը խոթելա շորերի արանքը բան ասենք պարմա հարսի հետ նայք հարսանիկի օրը նույնիսկ փեսացում իրավունք չունի պարելու հարսածու հետ դենց բայց հետո մեկ ասաց բարո դա փես ինչի բազում է նա փեսու ախպերն է իտալացիներին ի 8 ախպեր այդ 8 ախպերներով այդ հարսի հետ այդ ձևի բարեցին այդ ձևի
Asi te regi, ies es harzandikin talis em 2 amis zamanar. Mege 2 amis hetu zangit, parunarut, tasmajan, babajan, asmes italatsik es inch vakhshi martik en, italatsin. Asme mer ashkan taran, incher aran, incher aran. Harjan es mek urish va. Mege miatel. Aspen, beți siro, vor te gasa mică. Când am mers în pare, am mers în pare. Nu ne-a zis că pe sunt arbera, mi-a gasa în mâine. Ce este, n-a fost ciuriș pe sa. Deci, nu este, aș fi bolii nici când azi e ca în banii mici, Los Angeles, mici, să fie că e că am să zic, va jani, va berci anca în vorili zangheți, vor azi, paru n-a rugat, e și ce a dat armeza. Aspen, aspen, dragi, mi-a ghirchi ce pohe, care o iese, care o iese mega. Հարսում են մանում պեսան պոխում է, հարսում երկիչն են մնում նույնը, երկիչ պեսաներն են պոխում։ Ես չգիտեմ, այսօրվա բարձր տրամադրությունը իսկ կապես կարծում եմ լավ բանի սկիզբ է, և շատ հետաքրքիր է, սիրելի հեռուստադիտող, բամեք ինձ ասեք միա ժուրնալիստ ասեք, դուք ձախորդարու կարարսեր ձախորդ պանը չէ։ Ես վստահ եմ, որ վարպետի հետ, եթե մենք նստենք ժամեր շարունակ, այս պատմությունները չեն դադարի, որովհետև նման երկար ճանապարհ անցած մարդ, ով ունի այսօր այս կամ պատմելու բան, ես կարծում եմ սա շատ փոքրիկ ինչ-որ մի հատված էր, արժանի է միայն ձեր սիրուն, ինչի մասին, որ խոսում են եւ այն խոսքերը, որ դուք փողոցում անընդհատ հանդիպում եք եւ փորձում եք այդ ջերմությունը փոխանցել։ Հիշեցնենք եւս մեկ անգամ մայիսի 20-ին մարզամերգային համալիրում վարպետի հետ հանդիպում, նրա ստեղծագործությունների, երկերի և նրա այս հրաշալի պատմությունների, որը միանշանակ յուրականչուր երևանցու համար շատ կարևոր է, որ մենք մեծացել ենք այս երկերի տակ, սիրահարվել ենք այս երկերի տակ, սերենք բազատրել մարդիկան 5 անգամ են ամուսնացել այս երկերի տակ, այնպես որ այնտեղ կա, ամեն մեկս ունենք մի երկ, որը մեզ համար է ու մեր սրտից է։ Վարպետ, իսկ պրեմիերա լինելու է համերգին։ Նոր երկեր։ Հա, նոր երկեր։ Կան երկեր կա արդեն ժողովրդի գնահատականը 3% կտա։ Նայեք, երկեր կան բանի մեջ, YouTube-ի մեջ։ Երկեր կան, որ տակը գրված է ձախ 100, բայց ես չեմ։ Ա, մի երկիչ կա, որը շատ նման է։ Ես իրան ճանաչում, բանը, ինգեր տղայ է ինձ։ Եվ այդ երկը ուտենց մեկը դրելա, ու պարձապես ինքը ինձ սիրողներից մեկը նա, և բանը չպոտում են ձայնը բան։ Նմանատում է ավելի։ Ես էլ բան արեցի, որոշեցի, որ իրան էլ ասեցի, այդ երկը ձայնագրելու է միջալեց, ասի ինգ էր, այդ երկը կարամ եմ ես երկ եմ ձայնագրում, ասեց, բայ հարոջան, ինչ երկեր, որ ունեմ ես քոն են, որով է մեկական, այդ երկի հիմա պետի, այդ որ է երկ եմ, որ ասեմ, ժողոր ճան, ես ես եմ, որ իմանան մարդիկ է բան, բայց ընենց է երկաց, թե ճիշտ ճաշակով, բայց մարդիկ շպոտում են բանի ձայնը իմ հետ։ Ոնց է կոչում երկը։ Ես առանց կես, երկ բանի շատ ռոմանտիկ։ Այնպես որ մինչ օրս լսված ստեղծագործությունը, որը ունի ես առանց կես անվանումը, դուք սիրելիներ լսել եք ոչ թե ձախարութի կատարմամբ, այլ մեկ ուրիշ, այո, մեկ ուրիշ մարդու կատարմամբ, և մայիսի 20-ին մենք հնարավորություն կունենանք վերջապես այն լսելու հենց ձախարութի կատարմամբ, և ասեմ, որ ձեզ հետ բեմում լինելու են ձեր վաղեմի ընկերները, հայտնի պրոֆեսիոնալ երաժիշտներ, ում հետ, որ դուք համագործակցում եք արդեն երկար տարիներ։ Այո, սիրիշոն պիտի լինի Քրիստիկը Պեպելյանը, հետո մարդիկ են կարող, որ պիտի լինեն, բայց չենք ուզում, ասենք, անունները տրվում։ Մենք սենց խոսակցության մեջ գնալով բացում ենք իհարկե ճակերտները, բայց ասեմ, որ իսկապես շատ հետաքրքիր է լինելու, ու ամենակարևորը հնչելու են իսկապես ձեր կողմից շատ սիրված երկեր, ես չգիտես ինչու վստահ եմ, որ դահլիճը անընդհատ լինելու է կատարողի դերում, այլ ոչ թե լսողի։ Վարպետ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ մեր հրավերը չմերժեցիք, եկաք մեր տաղավա, շնորհակալություն, որ այս մի քանի րոպեները մենք ունեցանք հնարավորություն անցկացնելու ձեզ հետ։ Հոյակապեր, նման բան չէր էլ, որ լացեք։ Առականով մարդու խնդալ չի գալի։ Մեծ սիրով։ Ես շատ ուրախ եմ, ես առիթ ինձ տրվելու համար, նամանանդ, որ կոլեգա ունեմ, ես ամեն տեղ սպասում եք ետ, բայց հաճատրություն դելու։ Բազմաշնոր,
Շնորհակալ եմ ես արդյոք համար որտովեցինք ինձ որ կապեմ իմ ժողովրդի հետ։ Մենք յուրաքանչյուր օր ժոպե սպասում ենք ձեզ հայրենիքում, մեր իսկական Երևանցում մենք կարոտն ունենք, որպեսզի ձեզ տեսնենք, ձեզ լսենք։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ։ Իսկ այսօր մորուքով տղեկը ամենակայֆ տղեկն է։ Իսկ ինձ մնում է միայն հիշեցնել, որ մայիսի 20-ին մարզահամերգային համալիրի դահլիճում կկայանա ձեր կողմից շատ սիրված Հարութ Փամբուկչյանի մենահամերգը «Իմ կյանքը խորագրով»։ Իդեպ ասեմ, որ այնպես չէ, որ տոմսերը շատ են մնացել, վստահ եմ, որ արդեն սպառվել են, բայց ինչևէ 055 96 69 99 համարով դուք կարող եք զանգահարել, եթե կհասցնեք ունենալ։ Եթե կհասցնեք կարող եք զանգահարել Խաչիկ Եղվանը, կպատասխանի ձեզ։ Իսկ մենք հրաժեշտ ենք տալիս ձեզ եւ համոզված ենք, որ առավոտը նորից ստացվեց եւ նորից կարողացանք բոլորի տրամադրությունը բարձր պահելով, շփվելով լեգենդի հետ, իմանալով թե ինչեր են իրելու եւ ինչը սպասվում են ձեզ այդ հրաշալի օրը։ Թող օրը բարի լինի բոլորիդ համար, հաջողություն։ Հաջողություն։